Շուշին անիծված քաղաք էր, դա մեզ պետք չի եղել երբեք, Շուշին գերեզմանոց դարձավ, Վիտալի Բալասանյանի սկանդալային հայտարարությունը։ Օրեր առաջ Արցախի Հանրապետության ԱԽ քարտուղար Վիտալի Բալասանյանը Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանում ուսանողների հետ հանդիպմանը սկանդալային հայտարարություն է արել։ Հանդիպումը, որին ներկա են եղել մի քանի տասնյակ մարդիկ, Բալասանյանը հայտարարել է, որ Շուշին Արցախի համար անիծված է եղել։ Շուշին անիծված քաղաք է, այն միայն գերեզմանոց է եղել մեր և թուրքերի համար, դա մեզ երբեք պետք չի եղել և պետք էլ չի լինի, ասել է Վիտալի Բալասանյանը։ Դե իսկ հետևությունները թողնում ենք հանրությանը։ Գնել Սարգսյանը իր Facebook-յան էջում գրում է. «Ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում»։ Այս խոսքերը ցավոք վերաբերում են ոչ միայն իրենց կյանքը հանուն հայրենիքի նվիրած հերոսներին, այլ նաև իրենց ստոր անցյալը առ այսօր քարշ տվող քաղաքական դոգեներատներին, ովքեր ընդունակ են պատերազմների ցանկացած արդյունք իշա իրենց անձնական կյանքի բարելավման օգտագործել։ Ասում եք, ինչու և ինչպես պատերազմ սկսվեց, դա մեկ օրում չի որոշվում։ Մենք հիշում ենք, թե ինչպես էինք 2018 թվականի հեղափոխության վերջին օրերին, երբ այն արդեն անխուսափելի էր, աղիողորմ խնդրում և հուշում Ալիևին հարձակվել Հայաստանի վրա, ու որ շատ լավ շանսեր ունի հաղթելու, որովհետև գիտենք բանակի վիճակը և այլն, հիշում ենք ինչպես էիք աղաչում ռուսին, որ նա գործի զուգահեռ, տղայիք կանչում դրսից ձեր հետույքը փրկելու համար, որովհետև Հայաստանը կարող էր գնալ իրապես անկախության ամրապնդման օրակարգով, ձեր աղաչանքները տեղ հասան և ընդամենը 2 տարի անց սկսվեց, իսկ դուք հիանալի իմանալով, որ ձեր ցանկություններն են կատարվել, առիթը բաց չթողեցիք և ազատագրվեցիք վաս տարածքների հետ, Հադրութի և Շուշիի պաշտպանությունը թուլացնելով, մաշեցնելով, հասակ ձեր թաքուն գործարքների իրագործմանը, չնայած այն կիսատ մնաց և մինչև հիմա, պարտքի մի մասը չեք կարողանում տալ Թուրքին, ձեր կեղծ օրակարգերով հանդերձ, երկրի ներսում շարունակական ատելություն և թարախ գեներացնելով, պիտի գայք իշխանության, որ ռուսի պարտքն էլ տայք, միութենական պետություն բոլշևիկյան կակեբեական ձեր ծրագրերով, բայց չստացվեց, այստեղ էլ պարտք մնացիք, իսկ պարտատերերը շտապեցնում են, դա է պատճառը, որ ձեր գործունեությամբ ամեն երբ թուլացնում եք պետությունն ու պետականությունը ու բաց ասում, որ ձեր օրակարգը ժողովրդի իշխանությունից ազատվելն է, թավանի տակ եք, դրա համար էլ ճչոցները գնալով բարձրանում են, ծրագրերը դառնում առավել անիրագործելի, ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում։ Ռեգինա Պրազյանն իր Facebook-յան էջում գրում է. «Իմ հերրու մանկական պատկերացումների մեջ ես լրագրող պետք է լինեի, երբեք այդ մասին չէի բարձրաձայնում ու միշտ տատիկի սերիալների ժամին փակվում էի տան ամենամեծ սովետական հայելի ունեցող սենյակում նստում աթոռին և պատմության և գրականության դասերը, հայելուն նայելով, ոտքս ոտքից գցած, գրիչը ձեռքից կարդում կամ պատմում, գրիչի անհրաժեշտությունն էլ չկար, բայց միտեղ երևի տեսել էի, որ պետք է անպայման ձեռքից լինի, չհասցրեցի դասերս մինչև վերջ սերտել, երբ իմացա, որ հայրենիքը պետք է լքեն և այն էլ երկար ժամանակով, ավելի ճիշտ հետո վերադառնալու մասին նույնիսկ խոսակցություն էլ չկար, և կարծես թե գնում էին կնդմիշտ, ես պատրաստ էի սոված մնալուն նույնիսկ հայրիկի կարոտից արդեն խելագարվելուն, բայց հոգեպես պատրաստ չէի օտար երկրում ապրելուն, այլ լեզվով խոսելուն և առհասարակ, այն տարիներին արտագաղթի ճանապարհը բռնած տասնյակ հազարավորները ինձ կհասկանան, երբ ճամպրուկները ձեռքիդ գնում ես, կարծես թե ոչ մի տեղ, ոչ մի բանի ակնկալիքով, բայց գնում ես, փոքրիկ լրագրողի ոչ թե երազանքը, այլ վաղուց հստակ գծագրված ապագան ծալվեց և դրվեց ճամպրուկի մեջ և ուղարկվեց դեպի անորոշություն։ Դպրոցում տնորենի հետ ծանոթության հենց առաջին օրը հարց ուղեց տիկին տնորենը, թե ինչ եմ երազում դառնալ, ասացի ոչ մի բան ու արցունքներս հազիվ զսպեցի, մայրս արդեն ասել էր, որ բացառվում է, որ ես լրագրող դառնամ, լրագրողներին ամեն ավելորդ արտաբերած բառի համար ծեցում և սպանում էին, կամ լավագույն դեպքում երկրի ծակսորում, իմ առաջ պայման էր դրված, լավ սովորել, որ հասկանանք, թե ինչ մասնագիտություն կարող եմ ընտրել, իսկ Հայաստանում ուսում ստանալը առանց ծանոթի և հսկայական գումարի թվում էր, թե անհնարին էր այդ ժամանակ, դե լրագրության մասին էլ խոսք չէր կարող գնալ, մայրիկս հիշում էր իր համադասարանցուն, ում ազատ խոսքի համար կապտեցրել են և թույլ չէր տա մտքիս ծայրով հանկարծ անցկացնել Հայաստան գնալ կամ լրագրող դառնալ, իմ վիրավորված լինելը և գիշերները բոլորից թաքուն մի քանի ժամ վերմակի տակ թաքնված արտասվելը երկար չտվեց, ես այլևս չունենալով հոգեհարազատ մասնագիտություն գնացի այն ճանապարհով, ինչը ընթացքում պետք է երևար արդյոք ճիշտ որոշում էր, թե ոչ, դա իմ կյանքի միակ ընտրությունն էր, որ այդքան էլ իմ կամքով չէր արված, բայց որը որ փաստորեն իմն էր, լրիվ համապատասխանող իմեությանը, և ես դեռ երկար ժամանակ շնորհակալ կլինեմ ծնողներիս իրենց գրած զերկանքների համար, ինչը որ ինձ տարավ դեպի ձեռքբերումներ, և ես վստահ եմ, եթե հիմա որոշեի լրագրող դառնալ, ծնողներս հաստատ չէին միջամտի տեսնելով հանդերձ, թե ինչ ազատ խոսք ունեն հիմա լրագրողները Հայաստանում, որոշ շրջանակների սպասարկող մի շարք լրագրողների լկտիության մակարդակը իհարկե սարսափեցնող է, և որոշակի խստացումներից հենց իրենք են դժգոհ, քանի որ չունեն էլ հնարավորություն պատգամավորի հետ քայլելով մտնել լոգարան և իրենց ուզած պրովոկացիոն հարցը ուղղել թեկուզ լոգախցիկում և մի լավ թրջված
ստացած դուրս գալ։ Անկեղծ ասած չգիտեմ էլ թե ինչից են այդքան դժգոհ, բայց խորհուրդ կտայի իրենց անգոհունակությունը զսպել, քանի որ ինչ որ մեկի երազանքով փակված ճամպրուկը իրենց է հասել ու բարի թող լինեն այն ճիշտ նպատակի համար ծառայեցնել։ Տիկին Գրիգորյան, մի քանի հարցեր ունեմ։ Առաջինը վերաբերում է հայոյանքի քրեականացմանը, անկասկած, դուք երբ ասում եք հայոյանքը և այլն, սա հասկանալի է, ընկալելի է, բայց հոդված, եթե հիշում եք, խոսք չի գնում միայն հայոյանքի մասին, այլ վիրավորանքի այլ դրսևորումների մասին, շատ լավ կլինի, որ օրինակ հստակեցնեք, թե սա ներկու ինչ է այլ բան հասկացնում, որտեղ հենց իրավական որոշակյության պահանջի խնդիրն է չափազանց կարևոր, և դուք ասացիք, որ հետևողական եք լինելու մարդու իրավունքների պաշտպան Արման Թատոյանի ներկայացրած դիմումը պաշտպանելու տեսակետից։ Երկրորդը անվտանգության հարցերին է վերաբերում, և այս համատեքստում նաև Արման Թատոյանի բազմաթիվ հայտարարությունների ուղղված պաշտոնատար անձանց խոսույթին, հրապարակային արտահայտություններին, որոնցով ըստ էության սպառնալիքներ են ստեղծվում Հայաստանի քաղաքացիների համար, թե սահմանամերձ հատվածում, թե այլ տարածքներում, ինչպես եք պատկերացնում, նախ պաշտպանում եք այդ հայտարարությունները, թե չէ, և երկրորդը ինչպես եք պատկերացնում դրանք իրականություն դարձնել, այսինքն կյանքի կոչելը, որպեսզի պաշտոնատար անձինք համենայն դեպս զուսպ լինեն իրենց արտահայտություններում, չկատարեն հայտարարություններ, որոնք որ իսկապես վտանգում են հանրապետության քաղաքացիների կյանքը։ Երրորդը վերաբերում է, դուք խոսեցիք ոստիկանության բարեփոխումների մասին, խնդրեի, որպեսզի հստակ պատասխան տաք, արդյոք այդ բարեփոխումների ներքո այսօր գործող համակարգը, երբ ոստիկանությունը ենթարկվում է կառավարության ղեկավարին, որքանով կարող է երաշխավորել հենց նույն մարդու իրավունքների պաշտպանությունը զերծ քաղաքական այս կամ այն տարբեր դրսևորումներից, և չորրորդ հարցը երկելիկային, բայց այս վերջինը դատախազության հետ կապված, ինչպեսին է մարդու իրավունքների պաշտպանի դիրքերի տեսակետից, երբ դատախազությունը օրենքով և սահմանադրությամբ նախատեսված երեք հնարավոր որոշումներից որևէ մեկը, երբ չի գործադրում հանցագործությունների մասին հաղորդումներին ընթացք տալու առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մինասյան հարցերի համար։ Սկսենք առաջինից, հայանքի քրեականացման մասով։ Ուրախ եմ, որ ևս մեկ անգամ արձանագրում ենք այս դահլիճում, որ որևէ մեկիս համար հայանքը ընդունելի չի կամ չպետք է օգտվի ազատ խոսքի երաշխիքներից, այլ ձևակերպումների կամ իրավական անորոշությունների հետ կապված։ Պարոն Մինասյան, ես և հանձնաժողովում, և հիմա էլ իմ ելույթի մեջ նշեցի, որ շատ լավ է, որ դատական անգամ դատարանների, հա, ընդհանուր իրավության դատարանների մեկնաբանության չենք հասնի դրան, և սահմանրական դատարանը կունենա առիթ մարդու իրավունքների պաշտպանի դիմումի հիման վրա անդրադառնալու հենց այս հարցերին, առաջարկում եմ։